Բարև ձեզ, առաջին գրատվականը շարունակում է իր աշխատանք ուղիղ եթերում։ Հայաստանի կառավարությունը համընդհանուր հայտարարագրման մշակույթ է ուզում ներդնել Հայաստանում և հայտարարագրումը ենթադրում է, որ արդեն 3 տարի անց փուլ-առփուլ Հայաստանի բոլոր կամ միայն չափազանց քաղաքացիները պետք է տարեկան 1 անգամ հարկային մարմին օնլայն հաշվետվություն ներկայացնեն։ Այս համակարգի ռիսկերի և ինչպես նաև տնտեսական աճի դրակառավարման մասին կզրուցենք էքսպերտ Արմենիայի փորձագետների ասոցիացիայի համահիմնադիր բիզնես փորձագետ Նարեկ Ալեքսանյանի հետ։ Բարև ձեզ, պարոն Ալեքսանյան, ներողություն եմ խնդրում ձայնիս համար, ինչպես գիտենք արդեն աշունը հարբուխների այս սեզոնը բացված է եւ դրա համար ներողություն եմ խնդրում ձայնիս համար, եկել եմ աշխատանք։ Եվ հայրենակիցների մաղթում ենք առողջություն, այո, պետք է բավականին ուշադիր լինենք եւ հետևենք մեր առողջությանը, չխախտնենք արևին։ Ֆինանսների նախարարությունը արդեն շրջանառության է դրել նախագիծը, սակայն կան բազմաթիվ հարցեր, որոնց պատասխաններ նախարարությունը ևս այսօր չունի, ասում են դեռ ժամանակն է հարկավոր քննարկումներ ու նոր լուծումների համար, ժամանակ է պետք։ Շատ հետաքրքիր նախագիծ է, միանգամից ես ասեմ, որ դա ընդունված տարբերակ է, որովհետև այո, մենք գիտակցում ենք, որ նախ սա երկու կոմպոնենտ ունի, հա, այսինքն քաղաքացին կարևոր դերակատարում ունի պետության կայացման մեջ, հա, այսինքն ինքն է ընտրում, ուրեմն իր որոշումից է կախված մոտակա 4-5 տարվա զարգացումները, ինքն է ընտրում, ուրեմն այն իշխանությունը, որը որ գալիս է, այսինքն եւ շատ տեղերում հենց կոնկրետ քաղաքացու ուրեմն գործառույթը կարևորագույնն է։ Հենց այստեղ գալիս է նաեւ պատասխանատվության հատվածը, այսինքն նաեւ դու սեփականատերն ես նրան ինչ որ կատարվում է եւ այսօր մենք պետք է գիտակցենք, որ բավականին մեծ բեռ հարկային հատվածում, հա, գտնվում է գործարարի մոտ, այսինքն հենց գործարարի գործունեությունն է հարկում։ Եվ իհարկե մենք ունենք իհարկե գույք հարկ եւ այլ վարկեր, բայց ամեն դեպքում, հա, մեծ կտորը գտնվում է ուրեմն գործարարի դաշտում եւ ուշ թե շուտ միևնույն է, մենք պետք է գնայինք այդ ճանապարհով եւ պետք է ընտրենք այդ ուղին, հա, այսինքն երբ որ ըստ դառնա ուրեմն լիարժեք հարկատու, դրեք հարգելի գոհարի, իսկ շատ քաղաքացիներ, ովքեր աշխատում են, հա, իրենք ինձ ոչ չկա անկալումը, որ այդ աշխատավարձից, հա, եկամտահարկը վճարվում է ուրեմն պետությանը, որովհետև իրենք, այսպես ասած, սպիտակ կամ մաքուր աշխատավարձն են ստանում, ներողություն, մաքուր աշխատավարձն են ստանում, այնինչ գործարարը քաղաքացու փոխարեն նաև այդտեղ է վճարում։ Միգուցե ավելի լավ կլիներ միջև անցնելը ուրեմն քաղաքացուն, ուրեմն այդ հարկման համակարգին, մտցներ հայտնվել նաև համակարգ, երբ որ քաղաքացին իր աշխատավարձից կվճարեր նաև հարկերը, ինչու դա ամեն ամիս, հա, գիտակցություն կգար, որ ես հարկ եմ վճարում այսքան գումարով, որպիսի մենք ունենանք այսպիսի պետություն, այսպիսի ծախսեր, այսպիսի ուրեմն սոցիալական ծրագրեր եւ այլն եւ այլն։ Հակառակը համարում եմ, որ իհարկե կան փորձագիտական տարբեր կարծիքներ, որ շուտ է, միգուցե ևս ինչ-որ տարբերակներ պետք է քննարկեն, բայց ինչպես մենք հասկանում ենք, մենք հիմա դեռ մտնում ենք քննարկումների դաշտ եւ համարում եմ, որ բավականին, հա, եթե բոլոր կողմերը, ուրեմն թե փորձագիտական, թե ուրեմն պետական հատվածը, թե քաղաքացիական նաև հասարակությունը իր կարծիքը ասի եւ այդ ամենը ուրեմն քննարկվի, գամի հայտարարի, հա, ամեն դեպքում, հա, սա ուրեմն առաջատար մոտեցում է եւ նույնիսկ ասենք առաջատար, այսինքն բոլոր զարգացած երկրներում ընդունված ֆորմատ է եւ ուշ թե շուտ մենք միևնույնը միանալու ենք դրան։ Ալեքսանյան, բայց տեսեք, ստացվում է, որ անգամ կարտոֆիլ վաճառողը հարկվելու է, բայց բանկային սեկտորը, որը ամենակայացածն է, ամենահարուստն է, ամենա, ինչպես գիտենք, բարձր աշխատավարձն է, նրանք չեն հարկվում։ Դուք այստեղ չեք տեսնում անարդարություն։ Տեսեք, իրանք հարկվում են, բայց այսպես ավելացած արժեքի ուրեմն հարկից են ազատված, այսինքն այլ հարկային համակարգի մեջ իրանք ներառված են, բայց ձեր դիտարկումը բավականին դիպուկ է, ինչու համար, որովհետև մենք տեսնում ենք արդեն մի քանի տարի, հա, անընդհատ, այսինքն կամ ոլորտներ, որոնք որ կամ չունենք աճ կամ գրանցում են հետընթաց,
Բայց միևնույնն է, գտնվում են ուրեմն հարկային դաշտում, հավասար պայմաններում, բայց թե COVID-ով պայմանավորված, թե պատերազմով պայմանավորված ժամանակ, այսինքն մեր բանկային ոլորտը բավականին լավ զարգանում է, իդեպ ասենք դա ողջունելի է, որովհետև ֆինանսական կայունությունն է, որ պետք է հնարավորություն տա նույնիսկ բիզնեսին աճելու համար, բայց իրենք այսպես ասած գտնում են այդ, ինչպես դուք մատնանշեցիք, այսինքն կոնկրետ հարկատից ազատված են, բայց Արտենյան ինչ որ դաշտում են խոսվում է նախագծի շրջանակում, մենք խոսում ենք բոլոր քաղաքացիներին ներառելու այդ ծրագրի մեջ։ Հարգելի գոհար, շատ կարևոր պահ կա էլի, այսինքն մենք պետք է քաղաքացին պետք է դառնա լիարժեք անդամը պետության կյանքում, այսինքն դու երբ որ կատարում եք ընտրություն, հա, եկեք մի պահ հեռանանք մեր իրականությունից, այլ խոսենք ընդհանրապես պետականաշինության մասին, հա։ Պետականաշինության մեջ շատ կարևոր բան է, որ քաղաքացին, ինչը ինքը ոչ միայն ունենա իրավունքներ եւ ինչ որ պատասխանատվություններ, այսինքն կախված, հա, այսինքն զորավար եւ այլ եւ այլ, մեր համար շատ կարևոր է, որպեսզի նաեւ ֆինանսական կյանքում պետության քաղաքացի ներգրաված լինի, այսինքն մարդը պետք է իր վճարներով, հա, այսինքն չէ որ դուք ձեր ձայնը երբ որ տալիս եք կամ դուք մասնակցում եք պետության կամ այս կամ այն որոշման մեջ, դուք գիտակցում եք դա այսպես թե այնպես նաև հետ հաշվարկով, ուրեմն մարդու ֆիզիկական անձի, հա, քաղաքացու կյանքում դա այդ ամենը վերադառնալու է, եւ միգուցե մենք գնում ենք ավելի ուրեմն պահանջատեր եւ պետականա մետության տեսանկյունից ավելի ուրեմն զգայուն, հա, քաղաքացու ձևավորմանը։ Ըստ ձեզ դա է պատճառը, որ տարիքային սահմանափակման հարցը դեռ որոշված չէ, որտեղ հայտարարագիր ներկայացնողի տարիքային սահմանափակման մասին որևէ խոսք չկա եւ ստացվում է, որ հայտարարագիր պետք է ներկայացնեն բացառապես բոլորը, նորածնից մինչեւ կենսաթոշակառուներ, այսինքն ծնողը պետք է ոչ միայն իր փոխարեն լրացնի, այլև իր երեխաների ու գումարած դրան նաեւ տարեցների, որոնց մասին խնամք ենք տանում։ Դե նպատակը նաեւ որպեսզի մենք կարողանանք իսկապես, իշխան ես եմ հասկանում, հա, Տաշյանը, տեսեք, քանի որ նախագիծը դեռ գտնվում է ուրեմն քննարկման փուլում, դեռ ամբողջովին ուրեմն բացված չի, ուրեմն բոլոր տողերը քննարկված են, եւ հակառակը ես ողջունում եմ այդ մոտեցումը, որ պետք է մտնենք հիմա քննարկումների փուլ, բայց նաեւ տեսնում եմ, որ այդ նախագիծը կարող է շատ-շատ հետաքրքիր ուրեմն սոցիալական խնդիրների լուծում հանդիսանա, եթե բոլոր ուրեմն թե փորձագետները, թե հասարակական կազմակերպությունները ակտիվ մասնակցեն, ուրեմն մասնակցեն նախագծի քննարկման մեջ, որովհետև մենք ունենք սոցիալական ուրեմն խոցելի խմբեր եւ ունենք խմբեր, որոնք, որ կարելի ասել, հա, արդեն երկար կայուն ժամանակ գտնվում են այդ կարգավիճակում եւ չեն ուզում դուրս գան այդ կարգավիճակից, այսինքն մենք ունենք արդեն կարելի ասել պրոֆեսիոնալ գործազուրկներ, մենք ունենք ուրեմն խոցելի խմբեր, որոնք որ ցանկություն չունեն, հա, այսինքն կրթվեն, փոփոխվեն եւ դուրս գան այդ կարգավիճակից։ Այս նախագծի շրջանակում, երբ որ արդեն մարդու եկամուտները եւ այլն հաշվարկելի կլինեն, միգուցե, այսինքն նախ ավելի հասցեագրված կլինեն ուրեմն ծրագրերը, եւ երկրորդը կարող է շատ հետաքրքիր պատկեր բացի, որ մենք ընդամենը աշխատասիրության հետ ունենք խնդիր, այլ ոչ թե սոցիալական, ուրեմն այլ կոմպոնենտների, բայց այստեղ ես ուզում եմ մի քիչ մաքսիմալ արդար լինեմ, էլի, դա հետևանքն է, հետևանքն է երկար տարիներ, այսինքն երբ որ թե գործարարությունը, թե ուրեմն ձգտումը դեպի ուրեմն, թե ինքնակրթությունը, թե կրթությունը, այսինքն երբ որ կրթությունը չի ծառայել տնտեսությանը, եւ մենք ունենք լուրջ խնդիր ուրեմն մասնագիտական աճի հետ, հա, ընդհանուր, այսօր մեկ օրվա մեջ մանավանդ այդ մարդկանց մեղադրել ընդհանրապես չի կարելի, մենք պետք է համակարգ դնենք եւ հակառակը իրենց վերադարձնենք դեպի տնտեսություն։ Միգուցե այս ծրագիրը դառնա նաեւ դրա նախաբանը։ Վերադարձի մասին փաստացի այս նախագծի շրջանառման համար սոցիալական, այսպես ասած, կոնֆետներ են առաջարկվում, վճարված հարկերի մի մասը հետ կգա քաղաքացուն, որը եթե նա ցանկանա, դրան կարող է օգտագործել առողջապահական, կրթական, բնակարանային ապահովման հարցեր լուծելու համար։ Բայց որքանով է ակնհայտ, որ քաղաքացին կուզենա գալ այդ հարկային դաշտ, կուզենա ներկայացնել իր բոլոր հարկերը, իր բոլոր եկամուտները, օրինակ, եթե մարդը բնակարան է վարձակալում, նա հանգիստ կամ վարձով է տալիս, նա հանգիստ կարող է ասել, որ ծի հարկային դաշտ չկա, դու չես կարող ապացուցել, վերահսկողական մեխանիզմներ նաև չկա, այսինքն դա ադրվում է քաղաքացու բարի կամքի վրա։
Gorgian, շատ կարևոր հարց բարձրացրեցիք, որովհետև հենց հիմա մենք մի հատ այդպիսի խնդրի հետ առնչվում ենք, դա միկրոձեռնարկատիրությունների մասին, ուրեմն, նո այն զարգացումներն են, որ մենք այսօր ունենք, երբ որ այդ նախագիծը ներկայացրեց, ինքը միանշանակ շատ հետաքրքիր էր, որովհետև ստեղծում էր հնարավորություն, որպեսզի մարդիկ քիչ ռիսկային, ուրեմն, ռեժիմով կարողանան մտնել, ուրեմն, գործարարությամբ սկսեն զբաղվել, իսկ մենք պետք է ամեն անգամ դա մատնանշենք, որ մեր երկրում գործարարությունը, ուրեմն, ինքը թերի, ուրեմն, զարգացման փուլում է գտնվում, և մենք մեր գործարարները, այսինքն ընդհանուր բնակչության քանակի մեջ ավելի քիչ են, քան աշխարհի միջինն է, այսինքն հետևաբար մենք ամեն ինչ պետք է անենք, որ 2-3 անգամ հետաքրքրություն ավելանա դեպի գործարարություն։ Եվ երբ որ նախաձեռնվեց, ուրեմն, գաղափարը առաջարկվեց, հա, ինչպես դուք մատնանշեցիք, այդպիսի ուրեմն ստուգման, հսկման եւ այլ մեխանիզմներ եւս չգտնվեցին, և արդյունքում մենք ստացանք, ուրեմն, մի քանի խոշոր և միջին ընկերություններ, որոնք գնացին դեպի միկրոձեռնարկատիրության դաշտ, և արդյունքում սկսեցին խուսափել հարկերից, որի արդյունքում, այսինքն, ամբողջ համակարգը փոխվեց, և այն մարդիկ, ովքեր գնացել էին միկրոձեռնարկատիրության ճանապարհով, հիմա պարզվում է հունվարի 1-ից, եթե չեմ սխալվում, այսինքն, հայտնվել են արդեն ընդհանուր հարկային դաշտում, այնինչ իրենք պլանավորել էին, այսինքն, իսկ բիզնեսում պլանավորում ես գոնե 3-5 տարվա ինչ-որ զարգացումներ, իրենց պլանով իրենք գոնե 3-5 տարի պետք է կայանային, ու հենց ծրագիրը ներկայացնող ևս ասում էին, որ մենք 3-5 տարի հնարավորություն կունենանք ունենալ խոշոր գործարաններ, հետևաբար, նու կներեք, միջին, հետո նոր արդեն խոշոր, այսինքն նախաձեռնությունները շատ կարևոր են, հենց լավ, ուրեմն, դիտարկում արեցիք, որպեսզի հենց սկզբում ենք էլի չթողենք քաղաքացու վրա, հետո այդ քաղաքացու մեղադրենք, ոնց որ հիմա մենք վարվում ենք, ուրեմն, միկրոձեռնարկատիրության պարագայում, երբ որ հենց կոնկրետ այդ գործարարին ենք մեղադրում, կամ ինքը պետք է կրի պատիժը նաև կողքի ոչ բարեխիղճի համար, որովհետև ինչ-որ մեկը անբարեխիղճի եղել, և մենք չենք ունեցել այն մեխանիզմները, որպեսզի կանխենք դա, այնինչ մարդը բարեխիղճ իր համար աշխատում էր, և պլանավորում էր մոտակա 5 տարին աճեր, հետո նոր մտներ արդեն փոքր բիզնեսի, ուրեմն, կարգավորման դաշտ։ Հետևաբար, այո, կա այդպիսի ռիսկեր, բայց միևնույն ժամանակ մենք գիտակցում ենք, որ ես մեկ անգամ ուզում կգտնեմ, որ դա անխուսափելի է, այսինքն բոլոր զարգացած երկրներում դա ներդրված է, նույնիսկ զարգացող երկրներում արդեն ներդրված է համակարգը, այսինքն մենք պետք է հարկային բեռը նաև գործարարի հետ հավասար քսի նաև քաղաքացին, և ընդհանրապես մեխանիզմների մեջ հարց, այսինքն ոնց որ ասում են, հա, սատանան մանրուքներում է, մենք պետք է մաս լավ կլինի, որպեսզի ոչ թե այս ամեն ինչը էմոցիոնալ քննարկվի, այսինքն այլ իսկապես տեղափոխվի փորձագիտական դաշտ, որպեսզի բոլոր ոլորտի մասնագետները իրենց, ուրեմն, դիտարկումները, այն ռիսկերը, որ իրենք տեսնում են, մենք ոչ թե խոսանք հնարավորությունների մասին, այլ իսկապես խոսենք ռիսկերի մասին, որովհետև նո, եթե ես ասեմ, հա, այսինքն մենք Ֆրանսիայում չենք ապրում, հա, ոչ լավ, ոչ վատ իմաստով։ Մենք գտնվում ենք Հայաստանում այսօրվա կարգավիճակում, եւ մենք ունենք բավականին մեծ շերտ, ուրեմն, մարդկանց, ովքեր գտնվում են, ուրեմն, ոչ բարեխիղճ, նո, ոչ բարենպաստ պայմաններում, եւ ինչպես այս վերջերս նշեց նախարարը, հա, նաեւ այս տարվա վերջում հնարավոր է նաեւ աղքատության աճ, այսինքն հետևաբար այդ կոմպոնենտի վրա նաև այս բեռը պետք է հասկանանք, ինչքանով է ինք հարթարացված, և իսկապես ինչ ենք մենք ուզում ստանանք, որպեսզի հանկարծ չստեղծենք համակարգ, որտեղ որ մարդիկ ավելի շատ ստեղծագործում են խուսափելու վրա, այլ ոչ թե աշխատասիրության վրա, նպատակը աշխատասիրությունն է, նպատակը դեպի, ուրեմն, ավելի որակյալ աշխատատեղեր ստեղծելու։ Պարոն Ալեքսանյան, այդ ռիսկը կա, որ ավելի կխթանվի ստեղծարարությունը այն ուղղությամբ, թե ինչպես խուսափել հայտարարագրությունից, որովհետև ամենակարևորը չկա վստահություն, չկա վստահություն հաջորդ օրվա, չկա կանխատեսելիություն, որ այս ծրագիրը երկար կաշխատի, որովհետև չգիտի հասարակ քաղաքացին, չգիտի վաղը ինչ կլինի, չգիտի վաղը ինչ նոր օրենքներ, ինչպես դուք նոր նշեցիք միկրոձեռնարկատիրության դաշտում, երբ մարդիկ մեկ այլ բան էին պլանավորում, խաղի կանոնները մի քանի ամսում ամիջապես փոխվում են, և մարդիկ մնում են ստիպված կոտրած դաշտակի առջև։
տեսեք, ամբողջ գաղափարը հենց դրա մեջն է, որպեսզի մենք այն փոփոխությունները, մի գուցե, չգիտեմ, երևի թե հայս ինքն մենք մեր փորձագետներս եւ մեդիադաշտը անելիքներ ունենք, որպեսզի մենք պարտադրենք, որ այն հատվածը, այսինքն օրակարգ բերենք այն քննարկումը, որ այն ինչը որ վերաբերվում է ուրեմն հարկերին եւ ուրեմն տնտեսական հատվածին, հա, խաղի կանոնները գոնե պահպանվեն 3 տարի, այսինքն ցանկացած փոփոխություն, հա, ինքը գոնե ծրագրավորված լինի 3 տարով։ Սա շատ կարևոր է նաև ուրեմն ներդրումների տեսանկյունից։ Չէ՞ որ մենք մարդկանց ասում ենք տեղափոխվեք, դուք եկեք Հայաստանում հիմնվեք, տեղափոխվեք Հայաստան, եւ այն ինչը որ մենք այն մեսիջները որ մենք տալիս ենք ուրեմն 2-3 ամիս առաջ, հետո 6 ամիս հետո փոխվում է։ Այսինքն հետևաբար ու ամեն ուրեմն հետաքրքիրն այն է, որ թե փոփոխման, թե հետո վերափոփոխման ժամանակ միշտ հիմնավորումները կան։ Հարցը հիմնավորումների մեջ չի, հարցը նա մեջ է, որ արդյոք մենք կախագուշակելի խաղի կանոններ ենք թելադրում ուրեմն աշխարհի գործարաններին, իսկ հարգելի գուարդ, մենք այսօր լուրջ խնդիր ունենք, մեր խնդիրը այսօր ուրեմն փոփոխվող աշխարհում մենք դեպի Հայաստան ներգրավենք այն ուրեմն բիզնես ուրեմն միավորները, որոնք ունեն ուրեմն հետաքրքիր բիզնես մշակույթ, որտեղ այստեղ հարցը ոչ թե կապիտալի մեջ է, այլ բերենք այնպիսի կազմակերպություններ, ում բիզնես մշակույթը կարևոր է մեր երկրի համար եւ վարակիչ լինի ուրեմն Հայաստանում գործող բիզնեսի համար, որտեղ մենք միևնույն է, այս ճգնաժամային իրավիճակը ավարտվելու է, դրանից մենք ինչպես ենք դուրս գալու։ Մենք դուրս են գալու ավելի ուժեղ մրցակցային թվայնացված, ավելի լայն տեսնել, ավելի հմուտ ուրեմն կոմերցիոն մասնագետներով, հստակ գիտակցելով, մի քանի լեզու տիրապետող ուրեմն մենեջերներով, թե մենք այսինքն մշտապես տենց գտնվելու ենք, հա, երրորդ, չորրորդ էշելոնում եւ փորձելու ենք միշտ ինչ-որ խնդիրներ հաղթահարել, այնինչ այ ամեն ինչ սկսվում է մեզանից։ Հետևաբար այս ցանկացած օրենքի փոփոխություն ինքը մեր երկիրը որպես հարթակ ստեղծում է անկախագուշակելի, իսկ գործարարի համար ամենակարևորը այդ խաղի կանոնների հստակեցումն է։ Եթե մենք ուշադիր հետևենք ուրեմն Ռուսաստանից դեպի Ղազախստան գնաց ընկերությունները, այսինքն եւ համապատիկ իրենց դեպի Հայաստան եկած ընկերությունների հետ, ապա տեսնում ես, որ միջինից բացել ընկերությունները դեպի Ղազախստան են գնացել, իսկ մենք առնի մեծ քանակությամբ ունենք ուրեմն ինքնազբաղվածների։ Իշխանովա մեզ դա հետաքրքիր, ուրեմն ոնց ասեմ, համակարգային կառուցվածքային մեր բիզնեսի համար։ Իհարկե համակարգային առումով։ Գուցե այդ ժամանակ ավելի ճիշտ է դու հասկանաս, ով է քո թիրախային լսարանը ու փոխես հենց այդ ֆրիլանսների վրա քո հարմարեցնես քո դաշտը, որովհետև տեսնում ես, որ դու չունես խոսքը։ Դա է մոտեցում, եթե մենք հստակեցնենք եւ ասենք, բայց դու պետք է հասկանաս։ Պարոն Ալեքսանյան, եւ խոսենք մյուս կարևոր խնդրից, արտաքին պարտքից, որ ինչքան գիտենք, արդեն այն պետական պարտքը հատել է 10 միլիարդ դոլարի այդ հոգեբանական սահմանը։ Հայաստանի տարբեր կառավարություններ ի վերջո գալիս են ու անում են այդ նույն հայտարարությունը, որ պետական պարտքը վախենալու չէ, որտեղ կա տնտեսական աճ։ Հիմա հարցը հետեւյալն է, սերունդներին է մնում այս պարտքը, թե տնտեսական աճը իսկապես ծածկում է այն։ Լավ դիտարկում արեցիք, որ ցանկացած իշխանություն ասում է, այդ տնտեսական պարկը ուրեմն վտանգավոր չէ, եւ ցանկացած ընդդիմություն ասում է, որ դա վտանգավոր է, բայց բավարարը տեղերով փոխվեն եւ խոսքը մնում է նույնը։ Այն ինչ որ վերաբերում է տնտեսական պարկին, մենք քանի որ մենք ունենք արտարժույթի ուրեմն ուժեղացում, այսինքն մեր ամրապնդում, այդտեղ տնտեսական, ոնց ասենք, պարկի ուրեմն սպասարկումը կարելի ասել մյուս տարի գոնե մի քիչ, այսինքն թեթևացված է բեռը մեր ուրեմն տնտեսության վրա, բայց հետագայի համար միևնույն իհարկե սրանք այս ամենը խնդիր են, բայց հարգելի գոհար, ես կուզենամ ոչ թե մենք պարտքերից սկսենք խուսափելը, հարցը պարտքի մեջ չի, հարցը այդ գումարները, որ մենք բերում ենք, իրենք դեպի որ կողմ են ուղղորդվում, այսինքն դա եթե դա գնում է դեպի ենթակառուցվածքներ, այսինքն ինչպես հիմա Ադրբեջանը ուրեմն Ղազախստանի հետ Կասպից ծովի ուրեմն տակով անցկացնում են առելի մեծ ուրեմն ենթակառուցվածքներ, ուրեմն ուղված տեղեկատվական տեխնոլոգիաների հզորացմանը, եւ Ադրբեջանը դիտարկում է, որ 3-4 տարվա մեջ դառնալու տարածաշրջանային ուրեմն հաբ տեղեկատվական,
բոլոր խոշոր ընկերությունների համար։ Հետևաբար սա է, այսինքն որտեղ են ուղղորդվում գումարները։ Եթե գումարները գնում են դեպի ենթակառուցվածքներ, կլինի դա տեղեկատվական ոլորտ, կլինի դա ճանապարհաշինություն, կլինի դա ինչ-որ ցանկացած ենթակառուցվածքների կառուցում, կլինի դա ուրեմն էներգակիրների հետ կախված եւ այլ եւ այլ, ապա դա միանշանակ ողջունելի է։ Եթե մենք պարտքը վերցնենք, որպեսզի փակենք ուրեմն ընթացիկ ծախսերը, կամ աշխատավարձերի համար, կամ եւ այլ, այսինքն ապա այդտեղ հարց է առաջանալու, չէ՞, որ մենք հաջորդ սերունդներին միանշանակ արդեն հստակ է թողելու ենք պարտք, բայց արդյոք մենք թողելու ենք իրենց ենթակառուցվածքները, որպեսզի իրենք կարողանան այդ պարտքը սպասարկեն, այլ չեմ ասում, այսինքն ավելի ուրեմն մրցունակ դառնան։ Հարցը հենց այստեղ է, որտեվ դա անուղղակի կախված է նաև բիզնես հասարակության հետ, որովհետև ենթակառուցվածքների բացակայությունը կամ թերի լինելը այսօր, ինչպես տեսնում ենք, հա, վառ օրինակը, ուրեմն ռուսալեզու, ուրեմն գործարանների այն քանակի, որոնք եկել են Հայաստան, իրենց վարկագիծն է։ Բոլորը նախընտրում են լինել Երևանում։ Այսինքն, ու դու տեսնում ես, հա, որ սա մեծ մի հատ խնդիր բացեց մեր համար։ Փաստորեն մեր մնացած քաղաքները, իրենք պատրաստ չեն շատ-շատ հարցերով գործարարության համար զարգացմանը։ Եվ սա ոչ թե մենք պետք է տխրենք, այլ սա ընդհանրապես մեր համար պետք է դառնա խնդիր, եւ մոտ ժամանակներում մանավանդ ներգրաված գումարները ուղղորդենք, որպեսզի այլ ավելի հզոր զարգանա ուրեմն մեր Վանաձորը, Գյումրին, Գորիսը, որպեսզի իրենք դառնան ավելի հետաքրքիր գործարարների համար։ Այսինքն, հենց այստեղ է հարցը, պարտքը ինչի համար ենք մենք վերցնում։ Եթե մենք պարտքը վերցնում ենք նրա համար, որովհետև գիտակցում ենք, որ մոտակա 2-3 տարին մեր արտահաման ոլորտի այդ խնդիրներ են առաջացել, եւ պետք է ինչ-ինչ ձևով մենք սուբսիդավորենք ուրեմն ալտերնատիվ ճանապարհները մեր արտահանողների, որովհետև ամեն անգամ վերին լարսում խնդիր առաջանում, ու այսուհետև խնդիր եթե չի առաջանում, դա է արդեն խնդիր, թե ինչի չի առաջացել, արդեն զարման կա առաջացնել, հա, ապա ինչպես ենք մենք ուղղորդվելու, ուրեմն ուղղորդելու մեր արտահանումը դեպի արաբական երկրներ, դեպի այլ շուկաներ, միգուցե այդտեղ է սուբսիդավորման ծրագրերի համար պետք։ Այ հենց խնդիրը դա է։ Ամեն ինչ կախված է պարտքի օգտագործման մեջ, էլի։ Հենց այդտեղ է հարցը, հարգելի գոհար։ Դա նման է, որ դու ունես կիսաքանդ բնակարան եւ դու վարկ ես վերցնում, փոխանակային կառուցես, ես գնում նոր iPhone ես ձեռք բերում խանութից վերջին մոդելի։ Այ մոտավորապես այդ նույն իրավիճակն է, եթե համեմատես կենցաղ։ Եթե մի փոքր դիտարկումով, հարգելի գոհար, եթե դուք այդ iPhone-ը վերցնում եք նրա համար, որպեսզի զբաղվեք e-commerce-ով, այսինքն որոշել եք զարգացնեք, այսինքն դառնաք ինֆլուենսեր եւ զարգացնեք ձեզ որպես e-commerce ուրեմն հարթակում գործարար, ապա եւս դա ողջունել է։ Բայց եթե դա գնում է ուրեմն գնվում է ծաղիկ եւ ընդհանրապես եւ այլն, այն ամեն ինչը ինչ որ ժամանակ հետո կորելու է, հա, այսինքն դուք ճիշտ եք, մենք ունենք այսօր բավականին կիսաքանդ ուրեմն իրավիճակ, որովհետեւ դեռ հենց մենք միջևերս չենք հաղթահարել պատերազմի հետ կախված ուրեմն շատ-շատ խնդիրներ, ապա մենք պետք է հասկանանք դեպի ուր են այս ամենը ուղղորդվելու, եւ հենց այդտեղ գնահատականները արդեն փորձակետին ավելի հստակ կարողանան ձևակերպել։ Դատելով այն հանգամանքից, որ ամենախոշոր Հայաստանը ներկայացված Wildberries հերթակում e-commerce-ում Հայաստանը ներկայացված չէ, չի մասնակցում, այդքան էլ վստահ չենք կարող ասել, որ օգտագործվելու iPhone-ը e-commerce-ի համար։ Շնորհակալություն, պարոն Ալեքսանյան, հարցազրույցի համար։ Հիշեցնեմ, որ տաղավարում զրուցում էինք Business Expert Armenia Փորձագետների ասոցիացիայի համահիմնադիր եւ բիզնես փորձագետ Նարեկ Ալեքսանյանի հետ։ Շարունակեք իրադարձություններին հետևել առաջին իրավականի եթերում։